Մաս 5-րդ. Մուսուլմանները եւ բարի լուրը։ Գլուխ 24-րդ. Կեղծ քրիստոնեությունը, որը ներկայացվում է մուսուլմաններին։ Լուր քրիստոնյաներ, անհասկանալի երորդություն, փակ եկեղեցական դռներ։ Ես ծնվել եւ մեծացել եմ Եգիպտոսում, իսլամական եւ արաբական աշխարհի սրտում։ Եգիպտոսում լսել եմ քրիստոնեության մասին երկու աղբյուրներից։ Առաջինը Ալ-Ազհարից, որտեղ իսլամի հետ ուսումնասիրում էին նաև այլ կրոններ, եւ երկրորդը իմ ընտանիքից, հարևաններից, հասարակությունից եւ եգիպտական լրատվամիջոցներից։ Երկու աղբյուրների ներկայացրած քրիստոնեությունն էլ կեղծ էին եւ նման չէին այն ճշմարիտ քրիստոնեությանը, որը հայտնաբերեցի Տեր Հիսուս Քրիստոսին հանդիպելուց հետո։ Նրանք շահագրգռված չէին ներկայացնել այն գիտելիքներն ու հավատքը, որ ունեին քրիստոնյաները։ Այնպես էին ներկայացնում, ինչպես նկարագրում էր Ղուրանը եւ իսլամական ուսմունքը։ Դրա հետ մեկտեղ, ինչպես անցյալում, այսօր էլ Եգիպտոսը քրիստոնեական խոշոր հարավանության բնակավայր է, որը միլիոնավոր անդամներ ունի իր համայնքներում։ Եկեղեցին հազարավոր ճյուղեր ունի Եգիպտոսի տարբեր քաղաքներում եւ գյուղերում։ Այս խոշոր խմբում ընդգրկված է Եգիպտոսի քրիստոնյաների 95%-ը։ Մնացած 5%-ը ընդգրկված է բողոքական տարբեր հարավանություններում։ Իմ երկրում ամենուրեք տեսնում էի քրիստոնյաներին։ Նրանք ապրում էին իմ հարևանությամբ, աշխատում էին տարբեր ընկերություններում, առևտրի կենտրոններում, նույնիսկ կառավարական մարմիններում։ Սակայն ոչ մի քրիստոնյա չէր փորձել խոսել ինձ հետ Հիսուս Քրիստոսի եւ քրիստոնեական հավատքի մասին, բացի այն հրաշալի դեղավաճառ կնոջից, ով Աստվածաշունչ նվիրեց ինձ։ Արմատական մուսուլմանները փորձել էին այրել նրա դեղատունը, նա հեռացավ Եգիպտոսից եւ գնաց Կանադա։ Եգիպտոսում քրիստոնյաները փոքրամասնություն են կազմում։ Այսօր էլ հալածվում են արմատական իսլամական խմբերի կողմից, սակայն նրանք որոշել են լուր ապրել եւ որքան հնարավոր է հեռու մնալ այդ երկրում ապրող ավելի քան 50 միլիոն մուսուլմաններից, որոնք Հիսուս Քրիստոսի մասին լսելու կարիք ունեն։ Այս քրիստոնեական հասարակությունն ապրում է վախով համակված եւ չի վկայում մուսուլմաններին։ Իմ քրիստոնյա սենյակակիցը։ Բակալավրի աստիճան ստանալուց հետո ես պետք է 1 տարի ծառայեի Եգիպտական բանակում։ Սենյակում ինձ հետ մի քրիստոնյա զինվոր էր մնում։ Ես դա գիտեի նրա անձը վավերացնող փաստաթղթից, որի վրա նշվում է, թե ինչ կրոն է զդավանում։ Բացի այդ, նա գիտական աստիճան ուներ գործարարության ոլորտում։ Այս ընթացքում ես նրան հարցեր էի տալիս իր հավատքի մասին։ Նկատի ունենալով երորդությունը հարցնում էի. «Ինչպես կարող ես հավատալ երեք աստվածների։ Դու կրթված մարդ ես, ինչպես կարող ես հավատալ այդպիսի հիմարությունների։ Ես զարմանում էի, ինչպես կարելի է հավատալ, որ Աստված որդի ունի, միթե Աստված կին ունի», ծաղրում էի ես։ Այս հասկացությունները իսլամը սրբապղծություն է համարում։ Նա չէր պատասխանում իմ հարցերին եւ ասում էր. «Եկ պարզապես ընկերներ լինենք։ Խնդրում եմ, թող կրոնն Աստծուն, մի հարցրու ինձ կրոնի եւ իմ ու քո հավատքի մասին»։ Ես զգում էի, որ նա վախենում է ինձնից ու մեր խմբի մյուս մուսուլմաններից։ Չնայած որ ոչ ոք նրան ոչինչ չէր ասել, սակայն ես կարծում եմ, որ այդ տարին դժվար տարի էր նրա համար։ Հիսուս Քրիստոսին ընդունելուց հետո ես հիշեցի այդ մարդուն։ Ինձ համար ցավալի էր, որ նա թույլ էր տվել վախի ոգուն վերահսկել իր կյանքը, ինչի պատճառով ուրիշների հետ չէր կիսվում ճշմարիտ Հիսուս Քրիստոսով։ Եթե այդ քրիստոնյան ցանկանար եւ թույլ տար, որ Տերն օգտագործի իրեն, հնարավոր էր, որ նա մեծ արդյունքների հասներ եւ շատ մուսուլմանների փրկության պատճառ դառնար։ Եկեղեցու դռները փակ էին ինձ համար։ Երբ հիշում եմ, որ Եգիպտական եկեղեցին գրեթե շահագրգռված չէր մուսուլմաններին հասնելու համար, տխրում եմ։ Ես քրիստոնյա դեղավաճառին պատմեցի, որ ընդունել եմ Հիսուս Քրիստոսին եւ հավատում եմ նրան։ Երբ կազմակերպում էր իմ հանդիպումը եկեղեցիներից մեկի առաջնորդի հետ, նա հույս ուներ, որ ինձ հոգեորապես կօրթեգրեն եւ կմկրտեն, կօգնեն ուսումնասիրել Աստվածաշունչը եւ կընդունեն որպես Հիսուս Քրիստոսի մարմնի նոր անդամ։ Մեծ ակնկալիքներով նստեցինք նրա գրասենյակում, բայց առաջնորդն ինձ ընդամենը հետևյալն ասաց. «Որդիս, վերադարձիր տուն, մեր համայնքը նոր մարդկանց կարիք չունի, և քո հեռանալով ոչ ոքի չենք կորցնի, մենք շահագրգռված չենք նոր մարդկանց ներգրավել մեր համայնքի մեջ»։ Գրասենյակից դուրս գալիս ես նրան ասացի. «Լսեք, դուք օգնության կարիք ունեք, ինձ չի անհանգստացնում, թե ինչպես վարվեցիք ինձ հետ. Նաով փրկել է ինձ կոգնի և կհոգա իմ մասին, թեև դուք մերժեցիք, բայց նա հավատարիմ կլինի, ուր էլ որ գնամ»։ Ամբողջ ճանապարհին ջանում էի հասկանալ, ինչու այդպես վարվեց քրիստոնյա առաջնորդը։ Ես ակնկալում էի, որ կլսի իմ պատմությունը,
կոգևորի ու կուրախանա, քանի որ դա ապացույց էր, որ Աստված գործում է մուսուլմանների կյանքում։ Ես կարծում էի, որ նա կվարվեր Հիսուսի աշակերտների նման, որոնց մասին գրված է Աստվածաշնչում։ Նրանք հայտնի էին մարդկանց հանդեպ ունեցած իրենց սիրով։ Բայց այդ պահին հիշեցի, որ մանկությանս տարիներին մի քրիստոնյա վանական էր անցնում Էշով։ Ես հարձակվեցի նրա Էշի վրա և լուրջ վիրավորեցի գլուխը, բայց վանականն այդքանից հետո ողորմած եղավ իմ հանդեպ։ Ես մտածեցի, որ խնդիրը պարզապես այս առաջնորդի մեջ էր։ Ինձնից հետո նա դեղավաճառին բացատրել էր, որ չէր ցանկանում մուսուլմաններն իմանային, որ նա բացել է եկեղեցու դռները նրանց առջև, որովհետև վախենում էր, որ մի օր կգային և կայրեին եկեղեցու շենքը։ Այս առաջնորդը որոշեց ապրել խաղաղ և հանդարտ կյանքով, փակելով եկեղեցու դռները և գործ ունենալով միայն իր համայնքի հետ։ Եգիպտոսում որոշ քրիստոնյաներ այսպիսի վերաբերմունք ունեն. «Մենք քրիստոնյա ենք ծնվել և այդ պատճառով քրիստոնյա ենք»։ «Դուք մուսուլման եք ծնվել, այնպես որ մուսուլման եք»։ Նրանք գաղափար չունեն, որ մուսուլմանն էլ կարող է փրկվել, դառնալ քրիստոնյա։ Եգիպտոսում կան եկեղեցիներ, որտեղ ավետարանում են, բայց նրանք այնքան էլ շատ չեն և կազմում են քրիստոնյաների մոտավորապես 5%-ը։ Լինելով բողոքական հարանվանությունների ներկայացուցիչներ, Աստծո ժողովներն ու անգլիկանների եկեղեցին գաղտնի վկայում են մուսուլմաններին։ Տարիներ անց, երբ արդեն բավականին աճ ունեմ Քրիստոսի հավատքի մեջ, երբեմն մտածում եմ այդ առաջնորդի մասին։ Ես ճշմարտությունն ասացի նրան. «Դուք օգնության կարիք ունեք»։ Որովհետև իրականում նրան օգնություն էր պետք հասկանալու իր ճակատագիրը Հիսուս Քրիստոսի մեջ։ Քրիստոնյա առաջնորդը կամ Աստծուն ծառայող քրիստոնյան չպետք է թույլ տա, որ վախի հոգին վերահսկի իր կյանքը և դարձնի անզգա նորադարձ քրիստոնյայի հանդեպ։ Այդ քահանայի վերաբերմունքը, որն ընդունված է մերձավոր արևելքում, մուսուլմաններին ներկայացվող կեղծ քրիստոնեության մի մասն է։ Ղուրանը կեղծ քրիստոնեություն է ներկայացնում։ Ղուրանը քրիստոնեությունը ներկայացնում է ոչ թե Հիսուսի, այլ մարդկանց կողմից ստեղծված կրոն։ Օրինակ, մուսուլմանների կարծիքով քրիստոնեության հիմնադիրը Պողոսն է, այլ ոչ թե Հիսուսը։ Նրանք ասում են, որ Հիսուսը երբեք չի ասել, որ ինքն Աստված է և իրեն պետք է երկրպագել։ Եվ հիշիր, երբ Ալլահը կասի հարության օրը, «Օ Իսա, Հիսուս, Մարիամի որդի, արդյոք դու ասել ես մարդկանց երկրպագեք ինձ, և իմ մորը, որպես երկու աստվածների բացի Ալլահից»։ Նա Հիսուսը կասի. «Փառք լինի քեզ, Ալլահին, ես չեմ ասել այն, ինչ իրավունք չունեի ասել. Նրանց ոչինչ չեմ ասել, բացի նրանից, որ դու, Ալլահը, պատվիրել ես ինձ ասել. Երկրպագեք Ալլահին, իմ և ձեր տիրոջը»։ Սուրահ 5:116-117, հեղինակավոր Ղուրանից։ Նույնիսկ Սայիդ Ղուտբը պաշտպանեց այս գաղափարը իր մեկնության մեջ, որը կոչվում էր Ղուրանի ստվերում։ Մուսուլմանների համար անհասկանալի է երրորդության գաղափարը։ Նրանք հավատում են, որ քրիստոնյաները երկրպագում են երեք աստվածների, այլ ոչ թե հորը, որդուն և Սուրբ Հոգուն։ Նրանք երրորդությունը դիտարկում են որպես Հայր Աստված, որդի Հիսուս և Մարիամ Աստվածամայր։ Գաղափարն այն մասին, որ Աստված Մայր ունի անհեթեթություն է նրանց համար։ Նմանատիպ մտածելակերպի համար երկու պատճառ կա։ Առաջին, մերձավոր արևելքի ավանդական քրիստոնեական եկեղեցիները մեծ տեղ են տալիս Մարիամին։ Մարիամի պատկերով նկարները որպես սրբապատկերներ պահում են եկեղեցում, ծնկի են գալիս և խոնարհվում դրանց առջև։ Մուսուլմանները սա դիտարկում են որպես կրապաշտություն։ Քրիստոնյաները աղոթում են. «Մարիամ, Աստվածամայր, խնդրիր քո որդուն, որ ների մեր մեղքերը»։ Եթե այդ քրիստոնյաներին հարցնես, արդյոք դուք երկրպագում եք Մարիամին և հավատում եք, որ նա Աստված է, կպատասխանեն. «Ոչ, պարզապես պաշտում և պատվում ենք նրան որպես Աստվածամայր»։ Հիշիր, Աստվածամայր բառը մուսուլմանին վանում է։ Եգիպտոսում եկեղեցու առաջնորդները պնդում են, որ տեսել են, թե ինչպես է Մարիամը հայտնվել և արտասվել եկեղեցու հալածանքների համար։ Նույնիսկ այդ հարանվանության նախկին առաջնորդը հայտարարել էր, որ տեսել է, թե ինչպես է Մարիամը հայտնվել Եգիպտոսի վանքերից մեկի տանիքին։ Երկրորդ, Ղուրանը խոսում է Մարիամին երկրպագելու մասին։ Վերոնշյալ մեջբերման մեջ Մարիամի մասին խոսվում է որպես մի Աստծո, կարծես Ալլահից բացի մի ուրիշ Աստված էլ կա։ Նույնիսկ Մուհամեդի օրերում Արաբիայի քրիստոնյաները խոնարհվում էին Մարիամի արձանների և պատկերի առջև։ Այդ ամենից Մուհամեդը հասկացավ, որ եկեղեցին երկրպագում է Մարիամին։ Հետագայում նա ստանում է վերոնշյալ ղուրանական խոսքերը։ Այս շփոթմունքի մեջ Սուրբ Հոգին հավասարեցվեց Գաբրիել հրեշտակին։ Մուհամեդը հայտնություններ ստացավ մի հրեշտակից, որն իրեն Գաբրիել անվանեց և մտածեց, որ նա Սուրբ Հոգին է։
Մուսուլմանների համար մյուս խնդիրային կարծիքն է, որ քրիստոնյաները պետք է Աստծո մոտենան այլ մարդկանց միջոցով։ Մուսուլմանները հավատում են, որ իրենց աղոթքը բարձրանում է անմիջապես Ալլահին։ Նույնիսկ Մուհամեդը չի կարող կանգնել իրենց եւ Ալլահի միջև։ Օրը 5 անգամ նրանց աղոթքները բարձրանում են ուղիղ Ալլահին։ Դա է պատճառը, որ ավանդական եկեղեցու քահանայի դիրքին բացասական են վերաբերվում։ Մուսուլմանները չեն ընդունում, որ մարդը միջնորդի դեր է տանում Աստծո եւ մարդու միջև, ինչպես նաեւ այն գաղափարը, որ մեղքերի ներման համար իրենք պետք է խոստովանության գնան քահանայի մոտ։ Մուսուլմանների կարծիքով մերձավոր արևելքի ավանդական եկեղեցին սրբերի տեսքով շատ աստվածներ ունի եւ հավատում են, որ հարյուրավոր տարիներ առաջ մահացած սրբերը քրիստոնյաներին հայտնվելու եւ նրանց կյանքում հրաշքներ գործելու զորություն ունեն։ Օրինակ իմ սենյակակիցը, ում հետ ծառայում էի բանակում, պարանոցին կրում էր եկեղեցու նախկին պապերից մեկի պատկերը։ Մի օր, երբ նրան հարցրի, թե ով է նա, ում պատկերն է կրում, պատասխանեց. «Սա մեր եկեղեցու նախկին պապերից մեկն է»։ Ուր էլ գնամ, կրում եմ նրա պատկերը, որովհետև նա իմ պահապանն է եւ լսում է ինձ, երբ աղաղակում եմ նրան։ Երբ ուսումնասիրեցի Աստծո խոսքը, իրականում ընկալեցի ինչ է երրորդությունը եւ հասկացա, որ իմ փրկչից եւ տիրոջից բացի մահացած թե կենթանի չկա մեկը, որ պահպանի ինձ։ Երրորդության գաղափարը եւ քրիստոնեական հավատքը հասկանալու համար մուսուլմանները Աստծո շնորհքի կարիք ունեն։ Եթե մերձավոր արևելքի եկեղեցին ավելի պարզ ներկայացներ Հիսուս Քրիստոսին եւ նրա փրկության ուղերձը, մուսուլմանների համար հեշտ կլիներ հասկանալ այն։ Հիսուսը միակ միջնորդն է մարդու եւ Աստծո միջեւ։ Մուսուլմանները միջնորդի կարիք չունեն, սրբապատկերները պարզապես շփոթեցնում են նրանց։